Արցախ բանկի աշխատակից Կարեն Խաչատրյանը BMW մակնիշի ավտոմեքենայով վրայերթի էր ենթարկել Դավիթ Կարապետյանին, հարվածել տաքսի մեքենայի, որն էլ իր հերթին բախվել էր մեկ այլ ավտոմեքենայի։ 9 մարդ մարմնական վնասվածքներով տեղափոխվել էր հիվանդանոց, տուժածների թվում նաև 2 և 5 տարեկան երեխաներ են եղել։ Վրայերթի հետևանքով Արմենիա բժշկական կենտրոնում մահացավ 37-ամյա արվեստագետ Դավիթ Կարապետյանը։ Ավելի ուշ պարզվել էր, որ վարորդը անսթափ վիճակում է եղել։ Օրեր առաջ դատարանը նրան 3.5 տարվա ազատազրկման դատապարտեց։ Սակայն արդյոք դա սփոփանք է Դավիթին տանիքի ու հարազատների համար։ Վրայերթի պատճառով ընդհատվեց երիտասարդ ու տաղանդավոր մարդու կյանքը։ Դավիթ Կարապետյանի աշխատանքները հաճախ են ցուցադրվել Հայաստանում, նաև արտասահմանում։ Նա 2 անգամ մասնակցել է Վենետիկի Բիենալեին, բնավորությամբ ըմբոստ էր, քննադատող, հիշում է կինը, Դիանա Հակոբյանը։ Ոնց որ միշտ ուզենար ոչ ստեղծել եւ տաներ իր հետևից արվեստագետների մարդկանց համախմբեր իր հետևից տաներ, փոխելու վրա էր երևի միշտ աշխատում, ասենք ինչ տեսակ ընդունված համարել արվեստը պիտի լինի, նա ուզում էր ստեղծել մի նոր տեսակ։ Դիանան ասում է, որ Դավիթի ստեղծագործական շրջանը 3 փուլի է բաժանվում, 3-ն էլ ուրույն ձեռագրով ու նոր մոտեցմամբ։ Կոնցեպտուալ փուլը, երբ նա աշխատում էր տեքստերի հետ, դա սկիզբն էր երևի ստեղծագործական գործունեության, հետագայում նա մտավ վիդեոարտ ինստալյացիա և պերֆորմանս այդ ոչին մեջ, և էլի կարելի ասել առաջիններից էր և մարդիկ էր տանում հետևից, իսկ վերջի շրջանը դա այս նկարներն են, որ հիմա ստեղ են, գուցե իր ամոթ բացվում էր արդեն 4-րդ շրջանը, ես չգիտեմ, որտեվ նա ինքը նոր բաներ, նոր փնտրտուկների մեջ էր, ուղղակի չհասցրեց։ Հիշում է նաև, որ Դավիթը կենսուրախ էր, ժամերով կարող էր խոսել արվեստից։ Անհատական վերջին ցուցահանդեսը 6-անկյուն ձևաչափով 2009-ին էր։ Օգոստոսին ՆՓԱԿ կենտրոնում կբացվի նրա ստեղծագործությունների հերթական ցուցահանդեսը։ Մարինե Ավանեսյան, Արշակ Մարտիրոսյան, ժամը լրատվական։